Բարևձեզ, սովորականի պես այսօր է եւ ժամին եթերում առողջարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որը այսօր էկրանների մոտ հրավիրում է բոլոր ծնողներին եւ նրանց, ովքեր հետաքրքրված են երեխաների առողջության հարցերով։ Ինչ կապ ունեն ընտանի կենդանիների առողջական տվյալները մանկան առողջության հետ։ Ինչպես է վիրաբուժությունը օգնում կորոնավիրուսային ախտահարում ունեցող երեխաներին եւ առհասարակ ինչու են մեզանում շնչուղիների եւ աղեստամուքսային համակարգում օտար մարմիններով անհետաձգելի վիրաբուժական օգնություն պահանջող դեպքերը բազմակի գերազանցում զարգացած երկրների տվյալներին։ Կարող եմ ասել, որ մենք տարեկան օրինակ բուժում ենք մոտավորապես 100 շնչուղիների օտար մարմիններով երեխա եւ մոտավորապես 50 ստամոքսային տրակտի տարբեր տեղակայման ուրեմն օտար մարմիններով երեխաներ։ Դավիթ Դալաքյան, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի փոխտնօրեն բժշկական գծով, մանկական կրծքային վիրաբուժության բաժանմունքի վարիչ, Երևանի պետական բժշկական համալսարանի մանկական վիրաբուժության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների տեխնացու, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության խորհրդատու մանկական վիրաբուժության գծով։ Քանի որ մեր բնակչությունը մոտ 3 միլիոն է, նմանատիպ բնակչությամբ օրինակ Մարսել քաղաքի մեծ հիվանդանոցը, որը սպասարկում է 3 միլիոն բնակչություն, իրենց մոտ շնչուղիների օտար մարմինները տարեկան օրինակ 20-ից 30 են, այսինքն 5 անգամ ավելի քիչ, քան թե մեզ մոտ։ Սաոքսերտի մեզ մոտ կարող է օրինակ 1 տարեկան երեխային կերակրեն այնպիսի ուտելիքներ, որոնք նույնիսկ 3-4 տարեկան երեխային արգելված տալ, խոսքը բնականաբար օրինակ չարազի, արևածաղկի սերմերի, նույն ադիբուդի կամ խեցգետնի խեղդվելով, հետո տեղափոխում են հիվանդանոց, առաջանում է վիրաբուժական միջամտության խնդիր։ Պետք է զգուշ լինել նաև ակցիզային դրոշմանիշների վերջի 3 տարիների ընթացքում, կարող եմ ասել, որ 3 դեպք ենք ունեցել շատ ծանր հետևանքներով, կերակրափողի թափածակումով, կերակրափողի դիվերտիկուլի ձևավորումով, որոնք պահանջել են շատ բարդ վիրահատություններ, ռեկոնստրուկտիվ վիրահատություններ, այդ երեխաներից մեկը մոտավորապես 1 ամիս անց է կացրել մեր վերակենդանացման բաժանմունքում, քանի որ եկել էր կերակրափողային առնահոսությամբ եւ մի քանի օր անց մենք նոր պարզեցինք, որ 6 ամիս առաջ ինքը պաստորեն կուլ էր տվել այդ ակցիզային դրոշմանիշը։ Քիմիական նյութերի ուրեմն դեպքում պետք է շատ զգուշ լինել, քանի որ այրվածքներ են առաջանում խմելուց, ուղղակի բաժակի մեջ լցնում են գազօջախ մաքրելու հեղուկը, դնում են սեղանին, գնում են քացախաթթվային էսենցիան սառնարանում, երեխան մտածելու, որ ջուր է խմում, զուգարանակոնքի կողքը դնելով հեշտ բացվող փականներով ինչ-որ քիմիական նյութ, իմանալով, որ տանը կա փոքր երեխա, առաջացնում են այդ անվերադառնալի փոփոխությունները ցավոք սրտի։ Ամիսներ շարունակ միջամտություններ են արվում կերակրափողի լայնացման եւ ցավոք սրտի բոլորինչի հաջողվում դրանով բուժել, մենք կերակրափողը հեռացնում ենք եւ փոխարինում ենք արեստական կերակրափող հաստաղիկից ձևավորած կերակրափողով, օրինակ դրանք բոլորը բնականաբար բերում են հաշմանդամության եւ առողջ երեխան փաստացի, որը ոչ մի զարգացման առաջ չուներ, ոչ մի ան չուներ, ինքը միանգամից անուշադրության պատճառով վարկյանական կամ չիմացության, բնականաբար սկզբում նրանք գնում են մուրացան համալսարանական հիվանդանոց, քանի որ մանկական տոքսիկոլոգիայի կենտրոնը այնտեղ է գտնվում, թունաբանության, բայց վիրաբուժական մասը արդեն իրականացվում է Սուրբ Աստվածամայրում։ Կան արդյոք դեպքեր, երբ ծնողը ամենատարածված գանգատները չնկատելով կամ չգնահատելով որպես խնդիր հետաձգում է բուժօգնությունը, ինչի պատճառով երեխան հետագայում խնդիրների հետ է բախվում։ Օրինակ ուտելու ժամանակ, հա, կամ տարբեր տեսակի խաղալիքներով խաղալու ժամանակ, ամիջապես նրա մոտ դիտվում են ասֆիքսիայի երևույթներ, շնչահեղձություն, խեղդվել, շնչահեղձություն, կապտություն է առաջանում դեմքի շրջանում, շնչառությունը դադարում է, տեսնում են, որ երեխան չի արձագանքում, նմանատիպ իրավիճակներում պետք է ամիջապես բնականաբար ենթադրեն, որ ինչ-որ մի բան գնաց դեպի թոքերը, գնացել է դեպի իր շնչառական ուղիները, եւ ցույց տան համապատասխան օգնություն, այսինքն փոքր երեխաների դեպքում դա
սովորաբար տեղադրվում է ափի վրա երեխան եւ փորձում են կամ թեքել դեպի գլխով դեպի ցած կամ շահատուկ շարժումներով մեջքի շրջանում դուրս հրել օտար մարմինը իսկ ստամոքս աղիքային տրակտի օտար մարմինների դեպքում սովորաբար եթե կանգ է առնում օրինակ ամենահաճախակին դա մետաղադրամն է մարդկոցները նույնիսկ 1.5-2 ժամ գտնվելով կերակրափողում կարող են առաջացնել կերակրափողի թափածակում, որը արդեն բերում է միջնորմի բորբոքման եւ դա համարվում է արդեն կյանքին սպառնացող վարդություն։ Սովորաբար թքահոսություն է առաջանում, չեն կարողանում կուլ տալ տված ուտելիքը, շատերը ворցկում են, մի քիչ ավելի մեծ տարիքի երեխաները բնականաբար պատմում են, ինչ է եղել կամ ցույց են տալիս, ցավոտության զգացում են։ Այսինքն ճիճվակրությունը վերագրել դրա համար էր թքահոսությունը կամ փորացավը եւ այլն։ Ցավոք սրտի ունեցել ենք նաեւ դեպքեր, երբ որ ծնողները դիմել են իրենց տեղամասային մանկաբուժին, ասելով, նկարագրելով, որ երեխան օրինակ արևածաղկի սերմ ուտելուց խեղդվել է եւ դրանից հետո իր մոտ հազը առաջացել կամ խզոսներ են նկատվում կամ բժիշկը անտեսելով այդ ասածը սկսել է օրինակ բրոնխիտի կամ թոքաբորբի դեմ բուժել երեխային անցել է ենթադրենք մեկ շաբաթ տեսել է որ բուժումը էֆեկտիվ չէ եւ նոր երեխային ուղեգրել է կրծքային վիրաբույժի մոտ խորհրդատվության որպեսզի ժխտի օտար մարմինը առաջին հերթին եթե կա անամնես անպայման առանց հապաղելու պետք է ժխտել օտար մարմինը։ Օտար մարմինը գտնվելով ներսում առաջացնում է բորբոքային պրոցես, իր շուրջը գրանուլացիա է առաջացնում, հեռացնելը բավականին դժվարանում է։ Այո, եւ ներ վիրահատական, այսինքն բրոնխոսկոպիայի ժամանակ առաջացող բարդությունների հավանականությունը, օրինակ բրոնխի պատի վնասման ռիսկը մի քանի անգամ մեծանում է հնացած օտար մարմինների ժամանակ։ Մեզ շատ են սարսափեցնում վերջին շրջանում տարբեր մակաբույծներ։ Ամենահաճախակին պարազիտար ախտահարումներից մենք առնչվում ենք էխինակոկային ՄՄ հիվանդության հետ։ Ենթանիներից եկող մազերի հետ հետ հոգերում, հա, թե լյարդում, փայծախում, ունեցել ենք դեպքեր նաև մեջքի շրջանի մկանների հաստության մեջ, որը նյարդավիրաբույժները դեպքեր են լինում, որ գլխուղեղից են հեռացնում։ Ասեմ, որ երեխաների մոտ ամենահաճախակի տեղակայումը դա թոքերն են, ի տարբերություն մեծերի, որոնց մոտ ավելի շատ լյարդն է ախտահարվում։ Այդ բշտերը հասնում են այնպիսի չափսերի, որ մենք ստիպված ենք լինում դրա պատճառով ամբողջ թոքի բիլթը հեռացնել։ Իսկ այս դեպքերը ծնողի մեղքն է, թե համակարգի մեղքն է։ Ընտանեկան կենդանիները նույնիսկ իրենց պատվաստված չեն լինում, ճիշտ խնամված չեն լինում, կարող են վարակված միս նաև ուտելով։ Ինչու՞ չէ նաև երեխաներին կրթելու ժամանակ չեն սովորեցնում, որ այդ փողոցային կենդանիների հետ, այսինքն սերտ կոնտակտի մեջ մտնելը կարող է խիստ վտանգավոր լինի։ Որքան ենք զարգացել բնածին արատների եւ ուռուցքային ախտեր ունեցող նորածինների վիրաբուժության առումով եւ հատկապես ինչն է օգնում այդ հարցում։ Ինչպես են արտահայտվում թոքերի կորոնավիրուսային թարախակույտերը եւ ինչ կարելի է անել այդ դեպքերում։ Դրսեւորվում են օրինակ օթակիր խորոշների ձևավորման տեսքով թոքի մեջ, դրանք կարող են իհարկե ինքնուրույն անցնել դեպքերի մեծամասնությունում, բայց որոշ դեպքերում մենք հանդիպել ենք նաեւ թարախակույտերի ձևավորմանը, որոնք բավականին արագ էին տեղի ունենում, արագ էին զարգանում, պահանջում էին դրենավորումներ եւ մոտ 2-3 դեպքում մենք կատարել ենք նաեւ էնդոսկոպիկ վիրահատություն կորոնավիրուսային թոքաբորբից առաջացած բարդությունների հետևանքով։ Դա ավելի շատ դելտա շտամի ժամանակահատվածում մենք նկատեցինք, տորակոսկոպիկ, հա, այսինքն կրծքավանդակում վիդեո ասիստենցիայով իրականացվող վիրահատության մասին է խոսքը, երբ որ թոքի շուրջը կուտակվում են ֆիբրինի եւ թարախի արտազատուկներ, և մենք դրանք ուրեմն հեռացնում ենք մեխանիկական կերպով, թոքի կպումներն ենք հեռացնում,
հաստացած լևրան ենք հեռացնում թոքի վրա, այս թոքին հնարավորություն տալով շնչել եւ զբաղացնել իր համար նախատեսված կրծքավանդակի խորոճը։ Իհարկե շատ ավելի բարդ միջամտություններ են իրականացվում Հայաստանի Հանրապետությունում էնդոսկոպիկ եղանակով նամանավանդ վերջին տարիներին, բայց սա, ինչի մասին որ խոսում ենք, բարդացած թոքաբորբերի բուժման ամենաէֆեկտիվ տարբերակներից մեկն է եւ դրանով կրճատվումը երեխաների հիվանդանոցում գտնվելու ժամկետները, օգտագործվող հակաբիոտիկների բնականաբար ծավալը եւ տևողությունը եւ ընդհանրապես շատ ավելի շուտ ապաքինումը եւ ռեաբիլիտացիան պացիենտների ունենում, երբ որ կիրառում ես այդ բարձր տեխնոլոգիաները։ Կրծքային վիրաբուժության առանձնահատկությունից հա փորձենք խոսել, որովհետեւ կրծքային վիրաբուժությունը այնքան էլ չէ տարածված մեզանում, կարծես թե։ Կրծքային վիրաբուժությունը դա ուրեմն բավականին վտանգավոր, բարդ եւ սովորաբար ծախսատար ոլորտ է, քանի որ վիրահատվող պացիենտները անպայման պահանջում են վերակենդանացման բաժանմունքում գտնվելու ուրեմն ժամանակահատված, երբեմն վիրահատությունից առաջ եւ համարյա բոլոր դեպքերում վիրահատությունից հետո։ Բարդությունների հավանականությունը բավականին բարձր է, կյանքին սպառնացող վտանգները շատ են, այդ պացիենտները շատ հաճախ պահանջում են պարենտերալ սնուցում, այսինքն բերանով սնուցումը շատ հաճախ կերակրափողի օրինակ վիրահատությունների ժամանակ երկարատև հնարավոր չի իրականացնել եւ այդ պատճառով իրանք ամբողջը ստանում են երակով, հոսպիտալիզացիան իրանց մոտ երկար է տևում, շատ բարձր ուրեմն որակավորում ունեցող պերսոնալ են պահանջում բոլոր օղակներում, կրծքային վիրաբուժության մեջ առաջացող առնահոսությունները շատ հաճախ ցավոք սրտի լինում են չկառավարվող, այդ պատճառով նաև որոշակի անոթային վիրաբուժության տեխնիկային պետք է տիրապետես, որպեսզի այդ դեպքում անոթները տեղում կարենք առանց մասնագետ հրավիրելու, որտեղ ուղղակի ժամանակ կարող է չլինի, մինչև համապատասխան անոթային վիրաբույժը կամ սրտի վիրաբույժը հասնի մեզ օգնության։ Բժշկի ինչ մակարդակ ենք կրծքային վիրաբուժության առումով։ Հետ սովետական երկրներում է, որ մանկական վիրաբուժության մեջ կրծքային վիրաբուժությունը առանձնացված է, վիրահատում ենք ստոցանու, կերակրափողի, շնչափողի, թոքերի, միջնորմի, մի խոսքով բոլոր օրգանների, որոնք գտնվում են կրծքավանդակի խորոչում եւ շատ հաճախ, եթե խոսքը գնում է գոյացությունների մասին, օրինակ ուրցագեղձի բնածին զարգացման արատների դեպքում շատ հաճախ նրանք տարածվում են նաեւ դեպի պարանոց եւ երբեմն, երբ որ անհրաժեշտությունը առաջանում է, նաեւ ներգրավում ենք մեր դիմացնոտային մասնագետներին և հակառակը նաև որոշակի դեպքերում գոյացություններ կան, որոնք կրծքավանդակից տարածվում են դեպի որովայնի խորոճ, այսինքն մենք պետք է տիրապետենք նաև որովայնի խորոճի այս վերին հարկում վիրահատելու ուրեմն հմտությունները պետք է մեր մոտ զարգացած լինեն։ Մեր իմունիտետը շարունակաբար պայքարում է բազմազան վարակների եւ քաղցկեղային բջիջների դեմ՝ Տ բջիջներ կոչվող արյան սպիտակ գնդիկներով։ Դրանք ստեղծվում են թիմուս կոչվող ուրցագեղձում։ Տ բջիջների նախատիպը ստեղծվում է ոսկրածուցում ցողունային բջիջներից, արյան միջոցով գնալով ուրցագեղձ։ Չհասունացած Տ բջիջների զարգացումը ուրցագեղձում որոշվում է տարբեր ազդակներով օժանդակ բջիջներից եւ քիմիական պրոցեսներից։ Այդ ամենի արդյունքում տեղի է ունենում չզարգացած Տ բջիջների հասունացում, լավագույնի ընտրություն եւ մահ։ Այսպես Տ բջիջների մի մասը դառնում է հասուն։ Սկզբում չհասունացած Տ բջիջները ստանում են ընկալիչներ զարգացնելու ազդակ, ապա օտար սպիտակուցների հանդեպ զգայուն Տ բջիջները ստանում են ապրելու ազդակ, իսկ մնացածը մահանում, վերանում են։ Զարգացող Տ բջիջների մի մասը կարողանում է ճանաչել սեփական օրգանիզմի առողջ բջիջները, ինչը եւ վտանգում է աուտոիմուն, այլ կերպ ասած ինքնաագրեսիվ ռեակցիաների զարգացմամբ, երբ դրան գրոհում են սեփական օրգանիզմի առողջ բջիջները եւ հյուսվածքները։ Իսկ ահա հասունացման ավարտական փուլում այդ բջիջները մահանում են։ Ինչ վերաբերում է սելեկցիային, ապա ասենք, որ սորտավորում անցած հասուն Տ բջիջները դուրս են գալիս արյան հոսք դառնալով իմունային համակարգի մաս։
Փաստացի թե բջիջների ընդամենը 1%-ն է հասնում այս եզրափակիչ փուլին, ու հենց այդ բջիջներն են պատրաստ լինում պայքարել վարակների ու հիվանդությունների դեմ առանց վնասելու սեփական օրգանիզմին։ Տարիքի հետ ուրցագեղձը հետաճում է, աստիճանաբար ավելի քիչ արտադրելով թե բջիջներ։ Հենց այդ պատճառով էլ տարիքին զուգահեռ աճում է օրգանիզմի անպաշտպանությունը վարակների և ուռուցքային ախտերի նկատմամբ, հասնելով իր գագաթնակետին ծերունական հասակում։ Հետևապես ուրցագեղձի վերականգնման միջոցները կարող են օգնել իմունային համակարգին տարբեր հիվանդությունների դեմ պայքարի գործում։ Մենք 17 թվականից արդեն կերակրափողի բացակայությամբ երեխաների, նորածին երեխաների 1 օրեկան արդեն էնդոսկոպիկ արհեստական կերակրափող ենք ձևավորում, այսինքն իր հյուսվածքներից։ Իր հյուսվածքներից, այո, 2 կիլոգրամից ավել կշռող նորածինների մոտ մենք այդ վիրահատությունը արդեն կարելի է ասել հանգիստ կատարում ենք էնդոսկոպիկ եղանակով։ Ստոցանու ճողվածքները նույնպես էնդոսկոպիկ են վիրահատվում, թոքերի մասնահատումները պրակտիկորեն կարելի ասել 80-90% դեպքերում արվում են տորակոսկոպիկ եղանակով, և ընդհանրապես կարելի ասել վերջի տարիներին որովայնային վիրաբուժության մեջ էլ մեր միջամտությունների երևի 70-80%-ը ամբողջ ծավալի արվում են էնդոսկոպիկ ճանապարհով։ Բաց վիրահատություններ մենք անում ենք, եթե դրանք լինում են շատ բարդ ռեկոնստրուկտիվ միջամտություն պահանջող կամ շատ բարդ տեղակայման ուռուցքային ուրեմն պրոցեսների դեպքում, քանի որ դրանք առանց բաց տարբերակի ուղղակի հնարավոր չի իրականացնել։ Ներկայացնելով Հայաստանի Հանրապետությունում հատկապես մանկական կրծքային վիրաբուժությունը, նախ եւ առաջ ասենք, որ այն ամենևին էլ կապ չունի կրծքագեղձերի վիրահատությունների հետ։ Այս դեպքում խոսքը կրծքավանդակի ներսում գտնվող օրգանների մասին է։ Ասենք ավելին, այն չափազանց բարդ ու թանկարժեք ոլորտ է, որը ի դեպ ինչպես եւ ընդհանուր մանկաբուժությունը իրականացվում է պետական պատվերով։ Կրծքային վիրաբուժությունը եւ ընդհանրապես նորացնային վիրաբուժությունը, ասենք այսպես, բարձրագույն լիգա է մանկական վիրաբուժության մեջ։ Այն ծայրահեղ կարևոր ոլորտ է եւ պահանջում է բացառապես համակողմանիորեն բարձրակարգ բուժանձնակազմ ու բժշկական պայմաններ։ Սկսած ախտորոշումից, վիրաբուժությունից, անզգայացման ու վերակենդանացման հնարավորություններից ավարտած խնամք իրականացնող միջին բուժանձնակազմով։ Նորածնային վիրաբուժության մեջ նաև նյարդավիրաբուժությունը, դիմածնոտային վիրաբուժությունը, կրծքային, աբդոմինալը մեծամասամբ արվում է մեզ մոտ, բայց ուրոնեֆրոլոգիական արատները, լյարդի հետ կապված խնդիրները ենթադրենք, փոքր կոնքի օրգանների զարգացման անոմալիաները եւ այլն մեծամասամբ, այսինքն արաբկիր կենտրոնում են վիրահատվում, որոշ մասը զարգացման արատների նաեւ մուրացան համալսարանական կլինիկայում է իրականացվում։ Այսինքն բոլոր դեպքերում մայրաքաղաքում։ Այո, քանի որ նորածնային վիրաբուժությունը դա ամենաբարձր որակավորում պահանջող եւ ամենապրոֆեսիոնալ թիմը պահանջող նորածնային վերակենդանացման բաժանմունք պահանջող ուրեմն ոլորտն է եւ բավականին երկար փորձ պետք է ունենա մանկական վիրաբույժը, որպեսզի իրան թույլ տան, որ ինքը դիպչի նորածնին։ Լրիվ ուրիշ օրգանիզմ է, լրիվ ուրիշ ֆիզիոլոգիական առանձնահատկություններով, հետվիրահատական ընթացքը կարող է ամբողջովին տարբերվել ավելի մեծ տարիքի երեխայի վարման ընթացքից, եւ այդ բոլոր հմտությունները, գիտելիքը, փորձը պետք է հենց բուն կլինիկան ունենա, որպեսզի իրեն թույլ տա զբաղվել նորածնային վիրաբուժությամբ։ Ներարգանդային դիագնոստիկան բավականին ուրեմն առաջ գնաց մեր երկրում, նաեւ այն առումով, որ պարտադիր, եթե ախտորոշված արատներ են լինում, հղին ուղղորդվում է այն նեղ մասնագետի մոտ, որը որ պետք է ապագայում իր երեխային բուժի, հա, եւ եթե համատեղ ուրեմն կոնսիլիումի արդյունքում, որը ներառում է նեղ մասնագետին, հղիությունը վարող մանկաբարձ գինեկոլոգին, պարտադիր 2 ռադիոլոգի հաստատված ուրեմն ախտորոշման դեպքում է այս խոսակցությունը առաջանում, այդ բոլոր մարդկանց համաձայնությամբ է միայն, որ հնարավոր է այդ հղիությունը ընդհատել։
Anzi, cam ținori, călni, cam inchormi, bujașhatori. Aici vorosum, ia canazvel, ai levas chicaro, vercin, ierec, cior, starineri, entațcum. Mă hima parta din mengzirutumeng, ținori, head, bațatrumeng, inchcanove, naravor, șetkelai, tarată, vorcane, mă hașpanda muțean. Առաջանալու հավանականությունը, ինչ է իրենց սպասվում, եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ ծնողները անակնկալի չեն գալիս երեխայի ծնվելուց հետո, այլ պատրաստ արդեն եւ հոգեպես պատրաստված արդեն գալիս են եւ քո հետ հավասար պայքարում են այդ երեխայի կյանքի համար, որ եթե իրանք նույնիսկ որոշները իմանում են, որ օրինակ մահացության տոկոսը ստոցանյական ճողվածքների դեպքում ցավոք սրտի ամբողջ աշխարհում դեռ շարունակում է բարձր մնալ 30-40%, բայց ծնողների մեծամասնությունը ասում են, որ եթե նույնիսկ 1%, ուրեմն մենք հավանականություն ունենք, որ մեր երեխան կապրի, մենք պատրաստ ենք ձեր հետ միասին դրա մեջով անցնել եւ չեն հրաժարվում հետագա ընթացքից։ Մեր երկրում դա շատ կարեւոր է, քանի որ ծնելիությունը ցավոք սրտի այդքան բարձր չէ եւ ամեն նորածինը մեզ համար շատ թանկ է։ Իսկ արատների մեծամասնությունը այսօր բարեբախտաբար շտկելի են եւ այդ շտկելի են մեզ մոտ թե ընդհանրապես աշխարհում։ Եվ մեզ մոտ եւ աշխարհում։ Կան արատներ, որոնք չեն շտկվում, մեզ մոտ պիտի կազմակերպեն նման երեխաների մեկնումը երկրից։ Շատ հազվագյուտ է լինում վերջին տարիներին, որ մենք ուղղորդենք մարդկանց արտերկիր։ Քանի որ հաճախ հրավիրեք մասնագետին, քանի որ մեծամասնությունը արդեն բավականին երկար ժամանակ է իհարկե, վերջի տարիներին արդեն նույն վիրահատությունները, ինչպես շեշտեցի, էնդոսկոպիկ, ավելի քիչ ինվազիվ, քիչ տրավմատիկ, ուրեմն եղանակով են իրականացվում, բայց այդ արատները շտկելի են, նրանք շտկելի են Հայաստանում։ Եվ այն բոլոր դեպքերում իսկ դրանք շատ չեն, երբ որ մենք զգում ենք, որ մենք ցավոք սրտի փորձի բացակայության կամ քիչ փորձի պատճառով կարող ենք ինչ-որ ձևի ռիսկի տակ դնել այդ երեխայի առողջությունը, մենք անպայման հրավիրում ենք արտասահմանից մասնագետի եւ նրանք ճանաչելով ուրեմն տեղի մասնագետներին, հիվանդանոցների այսօրվա իմանալով հագեցվածությունը եւ պրոֆեսիոնալիզմը կադրերի, շատ վիրահատություններ իրականացնում են տեղում։ Չեմ բացառում այն փաստը, որ եղել են դեպքեր, երբ որ բնականաբար ասել են, որ նման միջամտություն ցանկալի չի ձեզ մոտ անել, կոնկրետ մանկական վիրաբուժության մեջ այդպիսի դեպքերը շատ չեն եւ գնալով քչանում են։ Եվ կարող եմ ասել, որ նաեւ վիրաբուժական ուռուցկաբանության մեջ նույնպես մենք վերջի մի քանի տարվա մեջ բավականին մեծ հաջողություններ ենք արձանագրել, խոսքը միայն Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի մասին չէ, այլ ընդհանրապես մանկական վիրաբուժական ուռուցկաբանության Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ միայն վիրաբուժական ուռուցկաբանության, այլ նաեւ քիմիոթերապևտիկ բուժումը եւ այլն, որովհետեւ դա պահանջում է մուլտիդիսցիպլինար մոտեցում։ Բոլորս գիտենք, որ ուռուցկաբանությունը դա ենթադրում է շատ բարդ, շատ անգամ հյուծված, ցածր, թույլ իմունիտետով պացիենտներ եւ մենք կարողանում ենք բարեբախտաբար այդ երեխաներին շատ երկարատև եւ բարդ վիրահատություններ իրականացնել։ Վստահաբար կարող եմ ասել, որ այդ վիրահատությունների համար մի քանի տարի առաջ այդ երեխաները մեկնում էին արտասահման, իսկ հիմա իրանք դրա անհրաժեշտությունը չունեն։ Դա մեզ ոգևորող ամենամեծ ուրեմն արդյունքն է։ Հարգելիներս, ավարտին ինձ մնում է հիշեցնել, որ նախ ծնողները ցանկացած բուժանձնակազմ ու նաև բոլոր ուսումնակրթական հաստատությունները պետք է սովորեցնեն աջող սերնդին իր տարիքին համարժեք միջոցներով հակահամաճարակային, սանիտարահիգիենիկ եւ անվտանգ վարքագիծը թերևս բոլոր առումներով։ Իսկ ահա մանկաբույժներին հորդորում ենք չկորցնել զգոնությունը երեխաների մոտ հնարավոր օտար մարմինների վաղ հայտնաբերման ու համարժեք բուժման հետ կապված։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը։ Մինչև նոր հանդիպում հաջորդ նույն այս օրը եւ ժամին։ Եղեք առողջ, ցտեսություն։